Բարև ձեզ, Մեծարգո պարոն նախագահ, Մեծարգո տիկին վարչապետ, կառավարության անդամներ, նախարարներ, պատգամավորներ, Արևմտյան Հայաստանի հայրենակիցներ եւ հարգելի հյուրեր. Ողջունում եմ մեր գիտաժողովին ձեր մասնակցության, ինչպես նաեւ ընթացքում մտքերի ակտիվ քննարկման համար. Ես Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ եմ, կարևորում եմ հայրենասիրությունը եւ ապագա սերունդներին որևէ արժեքավոր գործ թողնելը։ Ազգային ժողովը պետականության ձևավորման կարևորագույն ճյուղերից մեկն է, գուցե եւ ամենակարևորը։ Օրենսդրականության ապահովման եւ արդարության ձևավորման շարժիչ ուժը։ Այն կայացած է։ Մեզ հաջողվեց ընտրությունների միջոցով ձևավորել այն, որպես ժողովրդավարության առաջին գրավական։ Ընդունել ենք որոշումներ, օրենքներ, ինչը գործում դեր կունենա պետության կայացման, ամրապնդման համար, կնպաստի դիմագրավելու արտաքին մարտահրավերներին։ Ցանկանում եմ խոսել այս տարի ամռանը Արևմտյան Հայաստան կատարած առաքելության մասին։ Պատվիրակությունը ղեկավարում էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Այցելել ենք մի շարք հայկական մնամենի վայրեր, ոչ միայն պարզապես զմայլվել տեսարժան վայրերով, այլ մեզ զգացել ենք այդ ամենի տերը և որոշ դեպքում նաև պահանջատեր։ Արդեն Արևմտյան Հայաստանում մենք որոշեցինք, որ որոշ բաներ ինչ տեսնում ենք արձանագրենք, և այնուհետև վերադառնալիս կարողանանք վերլուծել և փորձել խնդիրներին տալ որոշակի լուծումներ։ Օրինակ, Անիին որպես հայկական հնագիտական քաղաք, որը գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանման ներքո, որ կարող է համապատասխանում այդ իրողությանը։ Մենք ուսումնասիրեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ի Անիին վերաբերող չափորոշիչները և նկատեցինք, որ ընդհանուր գործառույթի մեջ ոչ մի կոնկրետ չափորոշիչներ չկա, որը կպարտավորեցնի ավելի կոնկրետ աշխատանքներ տանել Անիի հնագիտական արժեքները պահպանելու համար։ Անի քաղաքի մուտքը բավական բարեկարգ էր։ Մուտքի մոտ չկար ցուցանակ, այս տարածքը պահպանվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Չկար ցուցանակ, որը ուղղորդեր դեպի Զուքարան։ Միջև Փարիզը հատակը սալիկա պատված էր։ Տոմսեր գնելուց հետո առաջացանք դեպի Անի քաղաքի ավերակների մուտքը։ Մուտք գործում էին հատուկ հաշվառման սարքով, արգելափակոցով։ Այդ հատվածից միջև Անիի գլխավոր մուտքից ներս մտնելը, գետինը հավաքված էր պլաստիկե ցանցով, որի վրա լցված էր խոշոր ավազ, ինչը ավելի մաչելի էր դարձնում քայլքը։ Այնուհետև սովորական հողային շերտով առանձնացված ընդհանուր տարածքից քարերի շարվածքով, որը քայլուղի էր դարձրել այցելուների ոտնահետքերի հետքերից։ Քարերից այն կողմ բարձր խոտածած տարածքներ էին, որտեղ նկատվում էին քարեր, շատ հավանական է փլատակներից կուտակված, որոնք գուցե թվագրված քարեր էին, բայց քանի որ խոտի բարձրությունը բավական բարձր էր, քարերը տեսանելի չէին։ Քայլուղու մոտ չկար ոչ մի ցուցանակ ուղղորդելու որևէ եկեղեցի կամ կիսավեր շինություն։ Բոլոր եկեղեցների կողքին կային ցուցանակներ, որոնք պատմում էին այդ շինության մասին, սակայն ցուցանակ չկար կիսավեր շինությունների համար, նաև կիսավեր շինությունները, որոնք տեղակայված էին ձորակի եզրին, չէին պահպանված հատուկ պահպանիչ պատնեշով, որը փրլուզվելու դեպքում թույլ չէր տա քարաթափում դեպի ձորը։ Անիի բլրակներից մեկի շինության տանիքին դրված էր Թուրքիո դրոշը։ Քաղաքի մի քանի հատվածներում տեսանք արածող կենթանիների, մեծ եղջերավոր անասունների հոտեր իրենց հովի հետ միասին։ Ամբողջ ճանապարհներին կենթանիների արտաթորանքներ, աղպամանները լցված տարաններով ու աղկով և կրկին ոչ մի ցուցանակ արգելվում է աղտոտել գրառմամբ։ Երկու տեղանքում կիսավեր շինությունների մոտ տեսանք փորող շինարական խմբերի, որոնք փորում և քարեր էին տեղափոխում մի տեղից մյուսը, ասացին, որ ունեն համապատասխան ցուցում աշխատանքներն իրականացնելու համար։ Ականատես եղանք կտրուկ խտրականության, արաբական կիսատար գրությամբ լավ վերականգնված մսկիթի, որը նաև գործուն մսկիթ էր, կահավորված, խալիապատ, ապակեպատ պաշտպանիչ պատնեշներով, հատակից միջև առաստաղը ձգվող ապակիներով և պահարանում հոգևորականի հագուստով։
Այն պահպանվում էր տեսանկարահանման սարքերի միջոցով։ Եկեղեցիների ներսը ամբողջովին աղբի էր վերածվել։ Գետնին գցած ուտելիքներ, ծխախոտի մնացորդներ, պլաստիկե շշեր, պատերի անկյուններում երեխայի օգտագործած տագդիր։ Եկեղեցիների ներքին պատերի վրա տարբեր լեզուներով գրառումներ կային, ինչպես նաև հայհոյանքներ։ Անի քաղաքի տարածքը շրջապատված էր պաշտպանիչ ճաղավանդակներով, սակայն դեպի ձորակ տանող շատ շինություններ կային, դրանք ցանկալի էր դիտել ձորակի եզրից, սակայն անհնար էր դա անել առանց անվտանգությունն ապահովող պաշտպանիչ ձողերի կամ պարաններով ամրակապերի։ Ես կընթերցեմ միջազգային կառույցներից մեկի, Իկոմոսի փորձագետների առաջարկները։ Ինչ վերաբերվում է հայկական բնակավայրերին, Անի Միշնադարյան քաղաքը համեմատում են հինավուրց քաղաքների հետ, Բագրատունների դինաստիայի կողմից կառավարվող հայկական մայրաքաղաքների՝ Դվին, Բագարան, Սիրակավան եւ Կարս, ինչպես նաեւ այլ տարածաշրջանի մշակութային կենտրոնների՝ Ծովաբող, Կեչյան, Թինիա, Սիս։ Եկել են այն եզրակացության, որ Անին հանդիսանում է աշխարհի խոշորագույն առավել զարգացած բազմաթիվ որակների քաղաք եւ ունի յուրահատուկ մշակութային արժեքներ։ Առավել պահպանված մնացորդները Բագրատունների Միջնադարյան թագավորության, այնուհետև Անին համեմատում են համաշխարհային ժառանգության օբյեկտների Իրանի հայկական վանական համույթների հետ։ Նագիտական պեղումները ագարակում եզրակացրել են, որ Անին ունի իսկության և մաքրության ավելի բարձր մակարդակ, բայց 8-րդ դարից դրանք գրեթե չեն բնակեցվել։ Իկոմոսը մասնակից պետությանը խորհուրդ է տալիս ապահովել բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությունը, որոնք անմիջականորեն և սրտորեն կապված են Անիի հետ։ Իկոմոսը կարծում է, որ համակարգը գույքի կառավարման համար և որ կառավարման պլանը ապահովում է լավ հիմք, կոնկրետ ծրագրերի, գործողությունների և ռազմավարությունների պաշտպանությունը ամրապնդելու համար։ Իկոմոսը խորհուրդ է տալիս հետաձգել առաջարկի քննարկումը Անիի նագիտական հուշարձանը ներառելու համաշխարհային ժառանգության կենտրոնին, եթե անհրաժեշտ է, բարելավել պատմական Անի քաղաքի նկարագրությունը, որպես ավելի լավ հասկանան տարածքը և գրանցման համար առաջարկվող գույքի ծավալը, ցանկը ցույց տալ լուսանկարներով 117 ճարտարապետական կառույցների վերականգնված գրանցման հայտի ֆայլը, գտնվելու վայրի ավելի քան 800 ստորգետնյա քարանձավներ և թունելները նշված, վերանայված հայտի ֆայլում, ավելացված տարածքների և տարերի նկարագրությունն առաջարկվող ընդլայնված բուֆերային գոտի գրանցման համար առաջարկվող գույք, ներկայացնել ավելի ճշգրիտ և հավասարակշռված ուսումնասիրություն պատմության և գույքի զարգացման հայտ առաջարկվող գրանցման համար, բարելավել ռազմավարական գլխավոր պահպանման պլանը, ներկայացնել ավելի ճշգրիտ գնահատման և որոշում հուշարձանների ցանկում ընդգրկված յուրաքանչյուր հուշարձանի կարիքները, ինչպես նաև անհրաժեշտ միջոցառումներ և առաջնահերթ ոլորտներ, որը կդառնա հիմք գույքի պահպանման և մոնիթորինգի համար, որոնել այլընտրանքային լուծումներ ներկայիս ոչ պատշաճ օգտագործման արոտավայրերի և ժայռերի մեջ փորված քարանձավները շրջանակներում առնելու և դարձնելու առաջին կարգի նագիտական արգելոց գոտի, ապահովել բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությունը, կողմերի կառավարման ակտիվների առաջարկվող գրանցման, ինչպես նաև միջազգային համագործակցության ոլորտում պահպանման և վերականգնման համար, մշակել սեսմիկ ակտիվության մոնիթորինգի ծրագիր գրանցման համար առաջարկվող օբյեկտի միկրոզոնաները, ինտեգրել ազդեցության գնահատումը գույքի կառավարման համակարգի երաշխավորը, որը գույքի հետ կապված ցանկացած նախագիծ կգնահատվի իր ազդեցության հատկանիշներով, որոնք պոտենցիալ արտացոլումն է գույքի բացառիկ ունիվերսալ արժեքի։ Իկոմոսը կարծում է, որ սա վերանայված գրանցման առաջարկ պետք է դիտարկել։ Իկոմոսը մնում է անդամ պետության տրամադրության տակ նախորդող գործընթացների կառուցվածքը տրամադրելու համար, եթե կարվի հարցում, կարվի առաջարկություններ վերը նշվածներից։ Այնուհետև մենք այս բոլորը փորձագետների հետ միասին կվերլուծենք և նամակով ու զեկույցով կդիմենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Այս ամենը ավելի ամրապնդելու և ընթացքը ավելի արդյունավետ դարձնելու համար Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որոշում կայացրեց
որ ամեն տարի նվազագույնը 1 անգամ խորհրդարանի падգամավորները աիցել են արևմտյան Հայաստան եւ մեր հայկական հնագիտական վայրեր աիցելելու ձախ իրականացնեն դիտարկում, որը մեր հայրենիքի պահպանման եւ առաջընթացի գործոնը կդառնա։ Շնորհակալություն եւ մեզ հաջող ընթացք։